Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ 5 հաճախականությամբ Երևանում, FM 101 եւ 5 հաճախականությամբ Ստեփանակերտում կամ լրատվական եւ մուլտիմեդիա հարթակում համացանցում ցանկացած վայրից եւ ցանկացած սարքով, որտեղ եւ ինչպես ձեզ հարմարը, մենք սկսում ենք Արապապյանի հեղինակային Modus Vivendi հաղորդաշարը, երկրորդ խոսափողի մոտ, ինչպես միշտ ես եմ Դավիթ Խումարյան, առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վերջին երևի թե 6 ամիսը ես ամեն անգամ հաղորդումը սկսելուց սկսում եմ նրանով, որ գեոքաղաքական շապատը շատ ինտենսիվ էր և այս շապատ նույնպես բավականին ինտենսիվ էր, գնանք մեզ համար ամենամոտից ու ամենակարևորից, տեղի ունեցավ Հայաստանի և Թուրքիայի հատուկ բանագնացների առաջին հանդիպումը և ինչը պակաս կարևոր չէ Մոսկվայում, ինչ ոնց կմեկնաբանեք։ Դուք իրավացեք այն առումով, որ իրադարձությունները շատ են, պիտի ասել, որ պատմությունը զարգանում է որոշակի ալիքներով, մեծ փոփոխությունները, եւ եթե հիշում եք, մի այդպիսի մեծ ալիք եղավ 90-ական թվականների սկզբին, դա ՍՍՀ-ում տրոհումներ, դա Հարավսլավիայի տրոհումներ, Բալկաններում մեծ փոփոխություն եւ այլն, հետո ինչ որ մի շրջան 2-3 տասնամյակ մի փոքր ավելի հանդարտվում, կարծես թե այդ Մարսում են այդ ինչ որ տեղի ունեցել, ինչ որ տեղավորվում են, հետո այդ քանակական փոփոխությունները որ անթատ մտակվում են երկրների մեջ, հարաբերությունների մեջ, բերում է նորից հերթական ինչ-որ ալիքի։ Իմ տպավորությունն այն է, և փաստերը դրա մասին են վկայում, որ հիմա մենք այդ հերթական ալիքին ենք եկել, և այդ ալիքը արդեն վերաբերում է ոչ թե նախկին արևելյան երկրներին, արևելաեվրոպական երկրներին, ասենք Եվրոմիության, ՆԱՏՕ-ի անդամակցություն եւ այլն, մենք դա տեսնում ենք նախկին ՍՍՀ հանրապետությունների եւ այստեղից էլ ըստ էության այդ ամբողջ ակտիվությունը առաջերտին իհարկե դա արևմուտքի, մասնավորապես ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի հարաբերությունների հարցն է, բնական է Ռուսաստանը փորձում է սպառնալ, մատ թափտալ, ասել, որ դա ընդունելի չի եւ այլն, արևմուտքն էլ բնականաբար չի ուզում շատ լուրջ բախման գնա, բայց ինքը հետևողականորեն անելու այն, ինչ ինքը կարող է անել։ Այս կարող է բառը շատ կարևոր է, որտեվ քաղաքականությունը ի վերջո հնարավորի արվեստն է։ Այսինքն գիտեք, կարելի է շատ սպաներ մեծ ցանկություններ ունենալ, բան, այսինքն ՆԱՏՕ-ն չթողել ընդլայնվի կամ ասել վերադարձել 97 թվականի վիճակին, բայց գիտեք, լուրջն է, 97 թվականից հետո երկրներ են միացել ՆԱՏՕ-ի, սերունդներ են փոխվել, ինչի հիմա վրա կամ ոնց պիտի դարվի։ Ես կարծում եմ Ռուսաստանը հիմա էլ թեև լարվածությունը շատ ուժեղ է, ես նախորդ հաղորդմանն եմ ասել, հիմա եմ ասում, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կգնա մեծ պատերազմի։ Դա Ռուսաստանի համար անհեռանկար բան է, որտեվ անգամ եթե կարողանա ինչ-որ մի բան էլ գրավի, սկզբնական հաջողություն ունենա, հետոյի հարցն է գալու ընդհանրապես, գիտեք, երկրներ գրավելը մեծ երկրների համար այդքան դժվար բան չի, խնդիրը պահելն է և ինչ ռեսուրսներով պիտի պահես, տեսեք, այսօր արդեն հաղորդագրություն եղավ այս երկու օրը, որ Ռուսաստանը արևելքից զորքերը տեղափոխում դեպի արևմուտք։ Սա ինչ նշանակում է, որ Ռուսաստանը չունի բավարար ռազմական ուժ, որպեսզի կարողանա երկու ճակատի վրա դիմակայել։ Ես չգիտեմ, ինչու է Ռուսաստանը մտածում, որ արևմուտքը իր համար նույն ՆԱՏՕ-ն ավելի վտանգավոր է, քան Չինաստանը։ Իմ պատկերացմամբ Չինաստանն է լուրջ վտանգ ներկայացնում մի շարք առումներով, մեկ այն առումով, որ ի վերջո Չինաստանը հումքի մեծ կարիք ունի, իսկ այդ հումքը հենց ռուսական Սիբիրում, այսինքն արևելքի ամբողջ Ռուսաստանը հումքային երևի աշխարհում միակ քիչ թե շատ դեռևս խամ տարածությունն է։ Մյուս կողմից բնակչություն չկա այդ ամբողջ, եթե ասենք եվրոպական մասում Ռուսաստանը քիչ թե շատ բնակեցված է, իր բնակչության, եթե ընդունենք, որ 140 միլիոն է բնակչությունը, թեև այլ աղբյուրներ ասում են, որ անհամեմատ ավելի քիչ է, այդ 140-ից հաստատ 120 միլիոնը ապրում է եվրոպական մասով։ Ստեղ ՆԱՏՕ-ի մասով, ՆԱՏՕ-ի լայնանալու մասով, ես ռուսական վերլուծաբաններին էի լսում, որ ձեր գործընկերներից մեկը ռուսաստանցի մի հետաքրքիր բան ասեց, ասեց, մեզ մոտ Ռուսաստանում հեռուստատեսությամբ ասում են, որ ՆԱՏՕ-ն լայնանում է դեպի Ռուսաստան, բայց իրականում ՆԱՏՕ-ն չի լայնանում, Ռուսաստանի հարևան երկրները ձգտում են դեպի ՆԱՏՕ, այսինքն մոտիվացիան երկրների, մոտիվացիան ոչ թե ՆԱՏՕ-ին է, այլ երկրներին է լայնացող, որովհետև Ռուսաստանը այդ պետությունների տեսանկյունից ադեկվատ չի պահում իրենց և այդ պետությունները վտանգ են տեսում։ Օրինակով խոսանք, օրինակ Ռուսաստանի պետ գու դումայի փոխոսնակը Տոլստոյը
ասած, որ պետք է Ռուսաստանը վերականգնի նախկին ռուսական կայսրությունը, բոլորին պիտի ներառնի, եւ այդ ժամանակ Պոլշայի Ֆինլանդիա պրիպալզուտ կնա։ Ֆինլանդիան ընդհանրապես երբեք ցանկություն չի ունեցել ՆԱՏՕ-ի մեջ մտնել եւ այլն, բայց հիմա արդեն իրանք այդ ուղղությամբ մտածում են, որովհետեւ նայեք, Բրեժնև, չեմ ասում է Ստալինը, որ մի քիչ ուրիշ էր, Ստալինը դե բան էր, ի վերջո ռուսական իմպերիալիզմի ներկայացուցիչ էր Ստալինը, բայց Բրեժնևը բարի քերի էր, քիչ թե շատ պատերազմ տեսած, սիրում էր որսի գնար, կանանց էր սիրում ապրել եւ այսպես ինչ որ երկիրը պահելու խաղության մեջ ինչ որ ոչ շատ բարեկեցինք, բայց տանելի մակարդակով պահելու այդ ձև կողմնակից էր, եւ այդ սերունդը, պատերազմ տեսած սերունդը, հասկանում էին, թե հասկանում էին պատերազմին, եւ իրենք հասկանում էին արևմուտքի հզորությունը, սա շատ կարեւոր հանգամանք է, իրենք տեսել էին այդ ամբողջը եւ պատկերացնում էին, թե ինչ կլինի։ Ցավոք սրտի այս նոր ռուսական սերունդը, հետ սովետական սերունդը, որը կարգին կրթություն չի ստացել, որը միգուցե այն պատճառով, որ այս տեսակ լավ բան է, ընդհանրապես կարծիքների տարակարծությունը, տարբեր տեսակետները, բայց սա բերում է նրան, որ ասենք որոշ նացիոնալիստական, ասենք ուղություններ ունենալով մատչելիություն զանգվածներին ստեղծում են օրինակ Ռուսաստանում այդ շովինիստական, իմպերիալիստական բումը։ Ին ինչ որ սովետի ժամանակ հնարավոր չէր, սովետը դա վերահսկում էր, ինքը հասկանում էր, որ այո, պետքա որոշակի հակարևմտականություն լինի, ես իմ մանկությունը անցելա դրա մեջ, ես հիշում եմ, մենք այսպես էր, չէ, Վրեմյան կար, ասում էր կովասանք բամբասանք սպորտ, այսինքն այդ բամբասանք արևմուտները, բայց գիտեք, այդ ձև թշնամություն, ատելություն, որ կտանք, կջարդենք, կփշրենք, պրիվրացիմ, չգիտեմ, ռադիոակտիվնի պեպը, եւ այլ, այդ ձև բաներ չկար, գտնում էին մի քանի հատ խեղճու կրակ մարդիկ, որոնք հաց են հավաքում, այսինքն հիմա ինչ-որ մի արևմտ նկարում են, մերկու հատ հացա դուլավոր, մերկու հատ գործա դուլավոր, այդ դրա շուրջ ասում էին, տեսեք ինչքան վատ արևմուտքում, մերկու հատ էլ գտնում էին այս կողմեր ինչ-որ լավ միջոց, ինչ-որ այդ, գիտեք, այսպես չափի մեջ էր ամեն ինչը։ Հիմա վտանգը նայա, որ նախ սերունդն է փոխվել, որը շատ ագրեսիվ է, երկրորդը իրանք իսկապես մի սերունդ կա, որ հավատում է, որ ներկա պատերազմում մեծ տերությունների միջև մեր մակարդակի վրա հնարավոր է, ասենք, հաղթող եւ պարտվողտու, բայց մեծ տերությունների միջև հաղթողներ չեն լինել, եւ լավ է, որ հենց այս վերջին ռուս Ռուսաստան արևմուտք հանդիպման ժամանակ Վիեննայում դրանց հետո մի այսպես հետաքրքիր հայտարարություն եղավ, որ կողմերը ընդունեցին, որ ատոմային պատերազմի ժամանակ հաղթող չի լինի։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Սա նշանակում է, այնուհանդերձ, ռուսների մեջ էլ դեռևս հատկապես զինվորականության մեջ մնացել են ստապ մարդիկ, որոնք պատկերացնում են ինչա։ Գիտեք, երբ որ ասենք, որ ասում են այդ լրագրողը կամ պրիվրացիմ, ասենք ռադիոակտիվ նիպեպել բան, ինքը հասկանում է ինչա նշանակում, այսինքն Ռուսաստանը 6000 հատ մարտագլխիկ ունի, ասենք թեկուզև դրանց 500 հատի կիրառումը, ասենք դրանից հետո, եթե արևմուտքը անգամ չպատասխանի էլ, իսկ արևմուտքը բնականաբար կպատասխանի, եթե այդ 500-ն էլ ասեն նպատակին, երկրագնդի վրա ո՞նց են ապրելու, այսինքն դա մի ահավոր բան կլինի, իսկ արևմուտքը բնականաբար շատ ավելի հզոր զենքեր ունի, դրա համար այստեղ կարծում եմ գնում է մեծ բլեֆի քաղաքականություն Ռուսաստանի կողմից, այսինքն ինքը ցույց է տալիս, որ ինքը պատրաստ է ամեն ինչի, որ ինչ-որ բաներ փոքի, կարող է ինչ-որ բան, եւ արևմուտքն էլ պատրաստ է ինչ-որ բաներ զիջելու, բայց ոչ իհարկե սուվերեն իրավունքը այդ երկրների որոշը, դուք պատկերացնու՞մ եք, մի հատ նայենք նաեւ արևմուտքի տեսանկյունից, միլիոնավոր մարդիկ կան տարբեր երկրներում, որ ձգտում են, այո, իսկապես ձգտում են դեպի ՆԱՏՕ, դեպի Եվրոմիություն, եւ այն, ես 95-97 թվականներին աշխատել եմ մեր դեսպանատանը Ռումինիայում, ամենասոցիալիստական թերևս երկիրն էր նախկին այդ Չաուշեսկուի ժամանակ, ու ես հիշում եմ այդ ժողովուրդը ոնց էր ուզում փոքրից մեծ մտնել ՆԱՏՕ, մտնել Եվրոմիություն, եւ այն, եւ իհարկե ասան դրան, այսինքն երբ որ ժողովուրդը ձգտում է, իհարկե ընդեղ էլ կային այսպես ծարայեղ կոմունիստներ, որ դեմ էին բան, դրան հաստում է։ Հիմա, այո, ես Ռուսաստանի անհանգստությունն էլ եմ հասկանում, որ ասում է գալիս է դելավ իմ սան, բայց եկեք միացնայինք էլի լուրջ, ասենք նույն միացյալ նահանգները, ասենք ինչ-որ Ուկրաինայից պետք է հարձակվեն բանի վրա, հետո այստեղ շատ կա Ռուսաստանի, հետո շատ կարևոր հանգամանք կա։ ՆԱՏՕ-ն հստակ, նրանք ովքեր որ քիչ թե շատ հասկանում են ՆԱՏՕ-ից, ՆԱՏՕ-ն հստակ 1948 թվականի բանի
Վաշինգտոնի պայմանագրի 5-րդ հոդվացի վրա խարսխված, որը դրա ձևափոխված ձևով նաև հապկի մեջ եղավ, որ հարցակում ագրեսիան մի պետության վրա նշանակում է ագրեսիան մյուսների դեմ։ Դա շատ հստակ է, այսինքն դու պետք է հարցակման ենթարկվես, իսկ աշխատանքային փաստաթղթերը հստակ ասում են, որ դա պետք է լի չհրահրված հարցակում։ Ես առիթ եմ նեցե պատմելու, որ 60-ական թվականների սկզբին Քենեդիից հետ էր Լինդեն Ջոնսոններ, թուրք հունական խնդիր կար Կիպրոսի հետ կապված, ու Ջոնսոնը շատ հստակ թուրքերին գրեց, որ եթե դուք Կիպրոսի վրա արձակվեք ու ռուսները հանկարծ ձեզ հետևից թիկունքից խփեն, մեր վրա հույս չդնեք, որովհետև դուք հրահարում եք։ Ուզում եմ ասեմ, եթե անգամ Ուկրաինան դառնա ՆԱՏՕ-ի անդամ, չի նշանակում, որ այսինքն Ուկրաինան կարա այդտեղից հարձակվի։ Հետո ուրիշ խնդիր էլ կա, Ուկրաինան այլևս տարածքային վեճ ունի հարևանի հետ, այսինքն չմարված օջախ ունի, իսկ ՆԱՏՕ-ն նմանատիպ պետություններին չի ընդունում։ Ավելին ասեմ, ըստ էության, դեռևս այդ անդամության հարցը գործնական դաշտի վրա չի դնում, իրավունքի հարցն է քննարկվում։ Եվ այս Ռուսաստանը, որ ասում է «նետ-նետ-նետ», մի տեսակ ավելի է այս ՆԱՏՕ-ին դնում վիճակ մեջ, որ ասի չէ, պատի հակառակ պարագային, երբ որ թողեն գործընթացը առաջ գնար, այնքան օբյեկտիվ խնդիրներ կա, միայն բանը չի, կոնֆլիկտը չի։ Նայեք, կա բանակի որոշակի ստանդարտներ, որ ինքը պիտի ապահովի, որոշակի մարդու իրավունքների հարձակելի, օրինակը բերեմ Ռումինիա, ես տեսել եմ ռումինական բանակը, Չաուսեսկու ժանակ բավականին այսպես արևելյա եվրոպական մեջ կարգին բանակ էր։ Նախ ռումինացիք սիրում են այդ ձև կռիվ անել դեռ առաջի համաշխարհայինից, հետո դե տոտալիտար ռեժիմներում բանակները լավ են։ Ասածս հետևյալն է, որ երկար գործընթաց է, մինչև Ուկրաինան հասնի այն մակարդակի, որ դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Դրա համար հիմա տեսեք, ինչ է ստացվում։ Եթե Ռուսաստանը ռեալ սպառնալիք չլներ իր հարևաններին, օրինակ Սենատը Միացյալ Նահանգների չէր նստի, չէր հորինի, ասենք ՆԱՏՕ Plus, ՆԱՏՕ գումարած, ինչ որ նոր կարգավիճակ, մենք գիտենք, որ ազգային ժողովրդական բևեռը հանդես է գալիս ՆԱՏՕ-ի ոչ անդամ, այսինքն համագործակցության կամ կարգավիճակի օգտի, այսինքն միլիոն տեսակի համագործակցության ձևեր կա։ Հիմա այս ամբողջ սպառնալիքը բերում է նրան, որ մենք կարդում ենք անընդհատ, որ Միացյալ Նահանգները 200 միլիոն դոլարի, 400 միլիոն դոլարի զենք է տալիս Ուկրաինային։ Այս սրա ես ռացիոնալիզմը չեմ տեսնում։ Ինձ թվում է, գիտեք ինչա, սա ավելի ներքին քաղաքականության և ներքին ցուցադրական քաղաքականության արտացումն է արտաքին քաղաքականության։ Այսինքն ներքաղաքական հարցեր է լուծվում արտաքին քաղաքական հայտարարությունների միջոցով։ Ամեն մի արտաքին քաղաքականության դա ներքին քաղաքականության շարունակությունն է, բայց ոչ այս աստիճան, էլի։ Այս աստիճան, այսինքն որպեսզի դու ցույց տաս քո, որ դու բան ես, էլի, հերոս տղա ես, ինչ որ խնդիրներ եմ լուծում, բայց որտեվ սա հանգեցնելու է նրան, ինչպես մրցավազքը սառը պատերազմի ժամանակ, ախր այդ բեռը շատ ծանր բեռ է, դա հանգեցնելու է նրան, որ առանցնել շատ ցածր կենսամակարդակը ավելի անկնելու։ Արա Պապյանն ու Դավիթ Խումարյանն են ձեզ հետ տաղավարում, Մոդուս Վիվենդին եք դուք լսում կամ դիտում, լուրերի կարճատև թողարկումից հետո մենք կշարունակենք թողարկումը։ Ողջունում եմ բոլոր նոր միացածներին, Մոդուս Վիվենդին է եթերում։ Մեր ավելի մոտ գանք մեզ, պարոն Պապյան։ Ի վերջո, այդ հանդիպումը տեղի ունեցավ բանագնացների։ Այո, հայ-թուրքական նկատմամբ։ Այո, հայ-թուրքական հատուկ բանագնացների հանդիպումը տեղի ունեցավ Մոսկվայում։ Ինչ ակնկալիքներ կային, ինչ տեղի ունեցավ, արդյոք դուք ունեք ինչ-որ ինֆորմացիա, որովհետև պաշտոնական լրահոսում միայն ասվեց, որ ամեն ինչ նորմալ է անցել եւ տրամադրական եւ կառուցողական։ Այո, դրական եւ կառուցողական։ Գիտեք, այդ բարերը գրեթե ոչինչ չասող են, որովհետև մեկի համար մի բանը կարա լինի դրական, իսկ միշտ համար նույն երևույթը բացասական լինի։ Մենք իրականության մեջ չգիտենք, չէ, դեռևս որևէ ինչ-որ տվյալներ չկա, բայց այսպես նայենք, այսինքն ինչ պիտի լինի, որ Հայաստանի համար լավ լինի։ Հայաստանի համար ոչ թե լավ, այլ Հայաստանի համար, այսպես ասենք, վատ զարգացումների կանխումը հետևյալն է, որ գոնե իսկապես առանց նախապայմանների, իսկապես առանց նախապայմանների, ոչ թե խոսքի մեջ ոչ նախապայման, բայց իրականում լինի, այսինքն կողմերը համաձայնեցին հաստատել դիվանագիտական հարաբերություններ ու վերջ։ Մնացած հարցերը, որտեղ դիվանագիտական հարաբերությունները դա ի վերջո միջոց է,
Դա հնարավորություն է, մնացած հարցեր։ Հիմա մենք Ստամբուլում երկար տասնամյակների վեր ունենք Սևծովյան տնտեսական համագործակցությունում մի ներկայացուցիչ, մի հայ դիվանագետ, որը Թուրքիայում գտնվելով ինքը հավատարմագրված չի Թուրքիայում, ինքը հավատարմագրված է այդ ռեգիոնալ կազմակերպության մեջ։ Հիմա կունենանք երևի մի երկու դիվանագետ ևս այնտեղ, որոնք ինչ-որ հարցերով կզբաղվեն, լավ կզբաղվեն, ված կան, դրանից ասեն մեծ վնաս չկա, թե օգուտ էլ չլինի, վնաս չի լինի, եւ կարելի է դիվանագիտական հարաբերությունները հաստատել, խնդիրները լուծել հետո։ Մենք մշտապես շատ օրինակներ ենք վերել, մեկ օրինակ Ճապոնիայի օրինակն է։ Ասենք Ճապոնիան, որ անգամ խաղաղության պայմանագիր չունի Ռուսաստանի հետ, 1945-ից ի վեր դեռևս, երբ որ Ռուսաստանը ՍՍՀ-ում էր, դա չի խանգարում, որ դիվանագիտական հարաբերություններ ունենան դեսպանների մակարդակով, առևտուր ունենան եւ այլն։ Իմ եւ մեր տեսակետը հետեւյալն է, այո, խնդիրները պետք է լուծվեն, բայց խնդիրները այնքան բարդ են ու բազմաշերտ են, չի կարելի փորձանել մի քայլով, մի փաստաթղթի մեջ մեկտեղել եւ դա լուծել։ Աստիճանաբար պետք է լինի, եթե կրկնում եմ, մեզ համար լավագույն տարբերակն է չխորանալ, հաստատել զուտ դիվանագիտական հարաբերություն։ Իսկ եթե պիտի քննարկվի, ինչպես թուրքերն են ասում, սահմանների ճանաչման հարց, կան հրաժարում մեր իրավունքներից, չգիտեմ, ցեղասպանություն այլևս չարտացել, էլ չեմ ասում հազար տեսակ այլ ավելի մաններ, բայց հուզական առումով խիստ կարևոր հարցեր են, օրինակ այս արձանը հանել, մյուս արձանը դնել, այդ գնահատական պատմության կամ տեղանների վերաբերյալ, դա չի լինի։ Հիմա ես այն օրը լսում էի պատգամավորներից մեկը, մեծ նաև գործարար Խաչատուր Սուքասյանն ասում էր, դե տեսեք, գերմանացիներն ու ֆրանսիացիներն էլ երկար տարիներ դարեր իրար հետ վիճել են, կռվել են, բայց հիմա հաշտվել են։ Այո, իհարկե, բայց այդ հաշտեցումից առաջ եւ հաշտեցման համար եղել է պատիժ եւ հատուցում։ Ոչ միայն գերմանական պետությունն է որպես պատերազմի հրարող պատժվել, այլ գերմանական ժողովուրդը, ամբողջ ժողովուրդը դրա համար պատժվել է, սկսած նրանից, որ գերեզմանները քանդել են, տվել իրանց ձեռքերով, բահերով, վերաթաղումներ են կազմակերպել, միջոցառումներ են կազմակերպել զղջալու եւ ներողության տասնամյակներ շարունակ, պատժվել են հանցագործները։ Իհարկե մենք էլ Թուրքիայի հետ բարիդրացական հարաբերությունների կողմնակից ենք, բայց դրա համար պիտի լինի պատիժ եւ պիտի լինի հատուցում։ Եկեք քննարկենք հատուցման ինսեֆ։ Հիմա մեկի համար հատուցումը փոքր է, մյուսի համար շատ, բայց եկեք քննարկենք սա։ Այդ սխալ զուգահեռները ֆրանս-գերմանականի, չկալը պատկերացրեք մի բա, որ նացիստական ռեժիմը չպատժվեր, այսօրվա, ասենք, Գերմանիայի կանցլերը հայտարարեր, ինչպես Էրդողանն է ասում, որ ֆրանսիացիները դրան քոչվոր ժողովուրդ են, ինչ որ եկել են անկապ տեղերից եւ ստեղով անցել են եւ հերթական անցումի ժամանակ ինչ որ միջադեպեր ա եղել, կոտորվել են եւ այլն, հա, եւ ինչ որտեղ դավաճանել են, եւ Էնվեր Փաշայի ոգին թեվացում է այդ հրապարակով, այո, եւ Գերմանիան Ֆրանսիայի դեմ զենք մատակարարեր, ինչ որ մեկին գործողություններ իրականացներ, շրջափակեր եւ այլն, կլներ այդ հաշտեցումը, չէր լինի։ Եվ հետևաբար, այո, կողմ ենք հաշտեցման, կողմ ենք հարաբերությունների հաստատման, բայց անշտապ, քայլ առ քայլ եւ անպայմանորեն որոշակի հատուցումներից հետո միայն։ Բանակցությունները Մոսկվայում են տեղի ունեցել։ Ինչքանով որ ես եմ հասկանում, ես հիմա շատ բարդ թեմայից կառաջարկեմ խոսենք, բայց կարծում եմ, որ սրա մասին պետք է խոսել։ Արդյոք մեր ռուսաստանցի ողերին բարեկամները չեն հասկանում, որ հայ-թուրքական հարաբերությունների այս մակարդակն է ռուսական ռազմաբազայի ներկայության միակ երաշխիքը այս ժամանակահատվածում։ Այսինքն, որ օրը մենք Թուրքիայի հետ գնացինք չոր հաշտեցման, ռուսական բազայի իմաստը Հայաստանի Հանրապետության համար կարծես թե կորում է։ Այսինքն, տպավորություն չկա, որ իրանք իրանց ոտին են կարող։ Պարզեցնեք, մոտավորապես այսպես է, եթե Թուրքիայից պիտի վտանգ չլինի, մենք ինչ անեն այստեղ։
Մենք պնդում ենք, որ ռուսներից, որ թուրքերից վտանգ կա։ Ես ուզում եմ ճիշտ հասկանաք, էլի, որ մենք դրա մասին չենք խոսում, էլի։ Մենք պնդում ենք, որովհետև մենք դա տեսնում ենք թուրքական հռետորաբանության մեջ։ Այո, կա վտանգ։ Մենք թուրքական գործողությունների մեջ ենք տեսնում, մենք տեսնում ենք այն ատելության մակարդակում, որ կա թուրք հասարակության ներսում։ Էլ ադրբեջանականը չեմ ասում։ Նկատի ունեմ, ինչի են ռուսները խրախուսում այս գործընթացը։ Ին տպավորությունը հետևյալն է, որ Թուրքիան, կներեք, Ռուսաստանը այս փուլում ցավոք սրտի պատեհապաշտական քաղաքականություն է իրականացնում, այսինքն ոչ թե այսպես ավելի հերագնա ստրատեգիական խնդիրներ է լուծում, այլ ինչ որ ասեմ սիտուացիոն, իրավիճակային, այսօր այսինքն իրեն պետքա Թուրքիա հետ միասին ինչ որ բանի դեմ, արևմուտքի դեմ դիմակայություն, ինչ որ մի բան անի, գնում է մերձեցման Չինաստանի հետ, գնում է մերձեցման Թուրքիա հետ, եւ ասում իմ պատկերացմամբ եւ թուրքերը, լայն առումով թուրքերը եւ չինացիք շատ-շատ ավելի վտանգավոր են Ռուսաստանի ապագայի համար, քան արևմուտքը։ Արևմուտքը ոչ այդ միտումներն ունի, արևմուտքը ոչ այդ դեմոգրաֆիկ ռեսուրսն ունի, ամենակարևորը դեմոգրաֆիկ ռեսուրս չունի ինքը լցնելու բանը Ռուսաստանը։ Նման ռեսուրս, այո, մենակ Չինաստանն ունի, Հնդկաստանը ունեն, այսինքն Հնդկաստանը հավաքություններ չունի։ Մենք մի Չինասիային տեսանք, որ այնտեղ ըստ էության հարևան Չինաստան, հարևան Ռուսաստան, այս հարավ արևմուտքից էլ Թուրքիան ու թուրքական աշխարհը, մեկ էլ արևմուտք, այդ 4 խաղացողներն են, ուրիշ խաղացող չկա։ Հնդկաստանը դեռևս այդ բանը չունի։ Հնդկաստանը այնքան իր դա Հնդկաստանի բանա չէ, ենթաշխարհամաս է մի ամբողջ, հիմա տարածքի խնդիրը չէ միայն, Հնդկաստանը դա բազմաթիվ քաղաքակրթություններ, դա լրիվ այլ երևույթ է ըստ էության, եւ կրոնական առումով եւ այլ երևույթներով նրանք այդքան ագրեսիվ չեն, համաշխարհային տիրապետության չեն ձգտում։ Իմ կարծիքով իսլամը մուսուլմանները ձգտում են համաշխարհային տիրապետության, դա Ղորանի հրահանգներից մեկն է, որ ոչ մուսուլմանի հետ կարաբերությունները 3 ձևի կարող ալնի։ Կամ պիտի սպանես, նո, առաջինը պիտի նրան դարձնես իսլամ, դա լավ է, որտեղ մի հոգով պակասում, օրինակ քրիստոնյան, ավելանում է մուսուլման, կամ պիտի սպանես, պակասեց, կամ եթե չես սպանում եւ ինքը շարունակում է մնալ իր հավատին, ուրեմն պիտի քեզ գլխարկ վճարի, ջազիա վճարի։ Սա է իրավահավասարություն իսլամական աշխարհը այլ հավատի հետևորդները չի ճանաչում, սա կարևոր հարց է։ Դե հիմա շատ ընդունված է, այսինքն որ քաղաքականապես ճիշտ խոսալ ճշմարտություն չէ, բայց դա իրականություն է, դա հիմնադրույթն է իսլամի, իրենք ամենտեղ էլ ասում են։ Դրա համար կարծում եմ այս սիտուացիան, որը խարսխված է շատ պարզ բանի, առաջի հերթին ատելություն արևմուտքի նկատմամբ եւ երկրորդ կաշառք։ Կաշառքը շատ կարևոր հարց է, երբ որ Պուտինի խոսնակի Պեսկովի տղան ուղակի բիզնես անում Թուրքիայի հետ, դա անպայման անդրադառնալու է ռուս-թուրքական եւ հայ-ռուսական հարաբերությունների։ Հնարավոր չէ, ես մի օրինակն եմ բերում, բայց այդ կաշառքի տարբեր ձևեր կան։ Մեկ անգամ եւս լուրերի դաթար առնենք, լուրերից հետո կշարունակենք։ Ողջունում եմ նոր միացածներին, Արապապյանի հեղինակային Modus Vivendi հաղորդաշարն եք դուք լսում, մենք շարունակում ենք թողարկումը։ Այս թեմայից մի հարց էլ, հետո երրորդ հատվածում մի խնդիր էլ կքննարկենք։ Ազգային ժողովում, սոցիալական ցանցերում, բոլոր տեսակի հարթակներում քննարկվում էր այն հարցը, որ Հայաստանի պատվիրակության, Հայաստանից պատվիրակի մեքենայի վրա չկար դրոշը, իսկ թուրքական պատվիրակի մեքենայի վրա կար դրոշը։ Արդյոք դիվանագիտության մեջ դա ինչ-որ բան նշանակում է։ Իհարկե դրոշների առկայությունը նշանակում է, բայց դրոշը ո՞ր մեքենայի վրա է դրվում։ Դրոշը դնում է պետության ներկայացուցիչի մեքենայի վրա, այսինքն ով է պետության ներկայացուցիչը, պետության ներկայացուցիչը դա պետության գլուխն է, այսինքն երեք անձ կա, որոնք առանց լրացուցիչ իրավասության կարող են հանդես գալ պետության անունից, կոչվում է treaty making power, այսինքն պայմանագիր ստորագրելու կնքելու ուժ ունենան, այն նրանց էլ դրոշը հասնում է, դա պետության գլուխն է, նախագահ, դա վարչապետն է, գործադրի գլուխը եւ արտգործ նախարարը։ Եվ կա չորրորդ անձը, դա դեսպանն է, բայց տվյալ երկրում հավատարմագրված դեսպանը, եթե այդ նախորդ երեկը ցանկացած տեղ որ դնա ավտոյի վրա պիտի դրոշ դրվի, ապա ասենք դեսպանը բան։ Հիմա ես ինչքան հասկացա, հետևյալն է եղել,
Կլեջը կամ Ղլեջը եղել է դեսպանի մեքենայով, եւ դեսպանը մեջ է եղել, ահա, դե դրա համար դրոշ է եղել, իսկ Ռուբինյանը եղել է ոչ դեսպանի մեքենայով, իրեն Ռուբինյանին չի հասնում դրոշ, ինչպես եւ Կլեջին չի հասնում, եթե ինքը դեսպանի հետ չլինի, հա, դա դեսպանն է, տեսեք, եթե մենք զուտ արողակարգով ենք վարվում, ասենք դասական, որը համար ասենք, երբ որ դեսպանը դեսպանատան շենքում է, դրոշը բարձացված է, երբ որ դեսպան դեսպանատան շենքում չի, պիտի դրոշը իջեցվի, դեսպանն անձեր, եւ դեսպանն է պետությունն ներկա, ոչ թե դեսպանությունը, դեսպանի անձն անձեռնա մխելի, Կանադայում երբ որ մեզ քարտ են տալիս, որով մենք հարկերից ազատվենք, դեսպանատունը չի ազատվում հարկերից, այլ դեսպանն ու դիվանագետն է ազատվում, դրա համար այդպես է, ուրիշ բան, որ իհարկե կարելի է այնպես կազմակերպել, որ նույն դեսպանի է, դեսպանի մեքենայով գնային, եթե դրա համար էլ արողակարգը նախապես ճշտում է, ցանկացած երևույթ, չգիտես ինչ ձև, հա, հիմա պարտադիր չի ամեն ինչ իմանան, դրա համար աշխատակազմը ճշտում, ասում է ոնց ալնելու, քանի օկով է գալ, ինչ մեքենայով գալի, ոնց ալնի, ով որտեղ, ոնց ենք բարև ենք տալի, բան, ես մի քանի անգամ թուրքերից շփվել եմ, գիտեմ բավականին, այսինքն բանա, բայց թուրքերը սա շատ ուշադրություն են դարձում, այստեղ ուրիշ խնդիր կա, ես հարցը այսօր լսում էի, խորհրդարանում էին խոսում, տեսեք, ես ասեցի արդեն, որ այդ երեքը, արտգործնախարարը, վարչապետն ու նախագահը առանց հատուկ լիազորությունների կարան պետությանից հանդես գալ, իսկ փող խոսնակը խորհրդարան չի կարող, հիմա հարց առաջանում, կա այն փաստաթուղթը, որով Ռուբինյանը լիազորվել է Հայաստանի անունից, բանակցություն, թե դա բանավոր է եղել, որովհետև սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն գիտեք, եթե կարթակ պայմանագրերը, այնտեղ միշտ նախաբանում ես, որ կողմերը հստակեցրեցին կարգավիճակը եւ տեսնելով, որ ամբողջ փաստաթղթերն ու լիազորությունները ճիշտ են, ստորագրեցին այս բան, այսինքն դու պետք է իմանաս, դիմացի, կրկնում եմ, եթե ինչա կոչում արտակարգ եւ լիազոր դեսպան, որտեւ ինքը տանում է, որ հավատարմագիրը հանձնում այդ երկրի ղեկավարը, մենց այդտեղ գրված է, որ ինքը իր պաշտոնավարության ընթացքում ոշտված է արտակարգ եւ բացառիկ լիազոր, այսինքն կարող է պետության անունից հանդես գա, երբ որ դեսպանը, գործող դեսպանը ասպասային մասնավոր կարծիքն է, չի կարա դեսպանը մասնավոր կարծիք ունենա, ինքը պետությանն է, ինքը երկրի ղեկավարի ալտեր էգոն է, ավելին ասեմ, դե մենք զուտ պրոտոկոլով ենք նայեմ, թե մեր մոտ է ձև չլինում, չի աշխատում, երբ որ դու դեսպան ես X երկրում եւ արտգործնախարարը գալիս է, էլի դու ես թիվ առաջի մարդը հետել դեսպանը, թեև ինքը վարչական առումով ենթարկվում է նախարարին, որովհետև դեսպանը տվյալ պահին ներկայացնում է պետության գլխին, իսկ նախարարը իրեն, այո, ներկայացնում է իրան եւ ընդհանրապես նախարարություն, բայց դե բնական է, մեր մոտ գալիս է քո ղեկավարն, ավարչական, այտո վաղվա մասին էլ էսել է մտածում, չես կարա նախարարին ասես, գիտես դու ով ես, ես եմ երկրին ներկայացնում, եւ ճիշտ էլ չէ, բայց ես խոսում եմ զուտ արողակարգի առումով, դրա համար ինչ ասեմ, պետք էր այս հարցերը կարգավորել, թուրքերը իրենք սիրում են նման մաներ բաների մեջ դնել, ես մի առիթով կպատմեմ, մի քանի բանակցությունների մասնակցել եմ իրենց հետ, չգիտեմ, իրենք այսպես իրանց համար հաճելի է այդ բաները, էլի որ քեզ նեղ վիճակի մեջ դրեցին, իրանք մի քիչ բարձր երևացին, այդ ամբողջ, հիշում եք, մի երկու անգամ եղավ այդ բարձր առումով, բարձր աթոռից, հացր աթոռի Թուրքիայում սկանդալը եղավ, որ իրենց դեսպանին Իսրայելում կանչել էր ինչ-որ վարչապետը հանդիպման, եւ վարչապետը բարձր աթոռի էր նստած, իսկ դեսպանը ցածր աթոռի էր նստած եւ այլն, այդ թուրքերը այս բաների վրա շատ ամերիկացիք չէ, ամերիկացիք հանգիստ են, որովհետև ամերիկացիք ամեն քայլով ապացուցելու, որ իրանք աշխարի հզոր երկիրն են, դրա եւ բացարձակ կապ չունի, որ աթոռի վրա իրանք այս պահին նստած, ինքը ամերիկայի դեսպանն է, ինքը ամերիկայի նախարարն է, ինքը այսպես գիտի, որ բոլորից հզորն է, իսկ Թուրքիայի նման երկրները ամեն վարկյան ուզում են կոմպլեքսի խնդիրներ կան երևի ամեն վարկյան ուզում են, դա համար այսպես ամփոփելով ասենք, տեղի ա ունեցել արողակարգային սխալ, ցանկալեր որ տեղի չունենար, բայց այստեղ ավելի լուրջ խնդիր ընդհանրապես նրա լիազորությունների խնդիրը, արդյոք կառավարությունը տվել է նրա լիազորություն եւ համապատասխան լիազորագիր
կնքած, ստորագրված, թե չի տվել։ Սա շատ կարևոր անգամանք։ Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մոդուս վիվենդին եք դուք լսում։ Իրականում մենք պլանավորել էինք նաեւ խոսել հապ գզորքի դուրսբերումից, բայց շաբաթը շատ ինտենսիվ էր, շատ իրադարձություններ կային թե Հայաստանի հետ կապված, թե միջազգային հարաբերություններում, այդ պատճառով չհասցրեցինք, եթե հաջորդ շաբաթվա ընթացքում որևէ առավել կարևոր բան չլինի, մենք կվերլուծենք, թե ինչի հապ գզորքը այդքան շուտապույտ լքեց։ Այո, լքեց Ղազախստանը։ Այսօր այսքանը, հաջորդ շաբաթ կհանդիպենք, ցտեսություն։